Վերջին ասուլիսի ժամանակ նախագահ Քոչարյանին տրվեց ակնհայտ պրովոկացիոն հարց Սերժ Սարգսյանի ժամանակվա բարքերը վերտառությամբ, եւ այդ հարցին ի պատասխան լռությունը Լռություն չէր, նորմալություն դառավ այդ, այսինքն նորմալ եղավ։ Իր աջակիցների կողմից ամենայն հավանականությամբ ընկալվեց որպես կանաչ լույս։ Այո։ Իսկ որոշ աջակիցների պարագայում ֆաս հրաման։ Քեզ ասեմ մի բան, այդ օրը մենք արտախոսում էինք, ես հենց առաջի բանը, որը բացասական խիստ համարեցի, հենց այդ էր։ Որ գոնե այդտեղ հնարավոր կլիներ առիթը օգտագործել ու ասել, չէ, ախպեր, մի արեք էսի, չէ, լավ չի։ Որևէ հանրապետականի, ով ակտիվ հանրային գործունեություն է վարում, էլ չասեմ պատգամավորների եւ մեր մյուս գործընկերների, երբ փորձում են թիրախավորել նախագահ Քոչարյանին, ես կյանքում չեմ խորշի այդ հարցին պատասխանել, որ մի վայրկյան, ինչ բարքեր, ինչ բան, էս ինչ հարց է։